Este un snel? Este. Վերադարձնենք գլուխներին, ապագայի տեսած պարտությունների առաջնորդել, կարստադաշտի վերահսկող մեր ժամանակի միջիկի, տեսել առնվազն վերցրել եմ, ինձ քեզ նրա մեծ առաջնորդություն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 
Kanile Mihainak plakatu da nishan akuma inch taunak vargits Azanga daman zeva yegel verelen Lav yes noy zevo zangtam yes zangtam qasen yes taunak mart em tesnum ifen inch vargits av duk tanek et martun Zangale ide taunaka bnakanavar pete dan chishten Inch aranem hatkalar qasen Ei, tăsă de când e centrul ăla când bana hanrei herotam de ce ți-l țare? Mena. Picetar mare. Picetar, plagat. Dar fac să voi am tot ne care să herosta aștara pe. Păi tu ne care mă asim ban ce ați zis? Ce tot am asim. Ես իրավունք չունեմ հանրային բան։ Ոչ իրավունք չունես դաստարակներին։ Շատ լավ, գայք ասել որ չունեմ, բայց պլակատով կանգնելու իրավունք ունեմ։ Պետական դաուբեկտա։ Չի կարելի մուտքի կողքը մայթի։ Ինչ նպատակով ես նկարում։ Ցույց եմ անում, չեմ նկարում։ Ինչ նպատակով ունում ես ուզում կարելի։ Եթե դուք եկաք ինձ հարցնեք, ես չեմ նկարում։ Ես շարունակ։ Հիմա բան են կարելու։ Ես անցած ժամանակ եմ կարել։ Սպիրություն են կարելու։ Գրած է YouTube-ում տեղադրված է։ Ինչ ես ես YouTube-ում տեղադրված ա խնդրեմ մտիկ նայի։ Ես եմ նկարել տեղադրել։ Լավ է սա։ Մի ամիս առաջ ես պլակատով ցույց եմ անում որ դուք եկաք իմ ձեռքերից քաշեցիք ասացի մի քաշեք ես ձեռքերս վերև բարձացի մյուսն եք ավարելով նստեցիք ոչ մեկ ոչ թե հրետա ոչ մի փտուկոստացել եմ ես երիտասարդին կենտրոնի ոստիկանությունից այդ գրությունը ցույցել եմ ասել եմ տեղափոխեք նոր նոր դուք չի արել որ բերեք Ինչ որ մեկը ահազանգելը ասել է որ հոգեկան իմաստ կանտեղ իրանք վերել են բարձեն Դու բարձել ես որևէ անգամ Ոչ, ոչ մի անգամ։ Ես բժիշկ եմ մասնակցում։ Պաթոլոգա անատոմ եմ, ավարտել եմ պետական բժշկական համալսարանում 2007 թվականին։ Անցել եմ արդինատուրա։ Պապա, վերջին 5 տարի դիտական աշխատանքով եմ զբաղվել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, տպագրված դիտական հոդվածներ աշխատանքներ։ Հիմա ես ոգտվում եմ իմ համանդրական իրավունքից։ Թույլատրվում է յուրաքանչյուր ոք ունի ազատ հրապարակային իր բողոքը արտահայտելու իրավունք։ Հա, ինձ եկան 11 չեք տալու, ասում են ինչ-որ մեկը զանգել է, որ տարօրինակ հոգեկան հիվանդատանում ենք պարզ ենք, ասի ես այն, անձնագիրը պարզ է, ես հոգեկան հիվանդատան եմ, թե չէ։ Հիմա ես դրել եմ ստեղ, չգիտեմ, արկադրեմ որ ինչի համար, ես էլ չգիտեմ։ Ես մարդը սենց վարկագիծը դրսել, որ ազան երել ասել են տարօրինակը վարկագծով անձնավորություն կա։ Չի կարելի նշել, չի կարելի նկարել։ Մենք մեկնել ենք ահազանգով։ Այս պահին դեմ ենք հոգեբուժական հիմնարկում չեն գտնվում։ Մենք պալատում չեն գտնվում։ Բժիշկ, մենք ինքներ հետ ենք ոստիկանության ենք, մենք ինձ թվում է այդ պահին ամեն ինչ օրենքի սահմաններում է, մենք ոչ սահմաններում չի, ես մի հիմնարկում ակտիվացնել եմ նկարահանում։ Դրսում նկարեն նոր։ Դե դեպքում դատար ես եք նկարում։ Դուք չգիտեք։ Չնե կարիք, բայց դատարը ինչ դու ես դու։ Ես 1000 երես։ Ո՞նց եզակացումը չեն տալի։ Բայց ինչ թուղթ է, ես տվեք։ Լավ, ես էի գրել այդ գրածը։ Չէ, ձեռնակի գրածը։ Դոկտոր ջան, գնացի, спасибо, ага։